Որտեղից է 13 տարեկան տղան գտել այդքան ռազմամթերքը։ Նռնակի պայթուցիչ 20 փամփուշտ պայթել է հենց երեխայի ձեռքերի մեջ, վանաշենում ցնցված են։ Դեպքը 3 երեկոյան է եղել, պայթունի ձայնը լսելի էր նույնիսկ յուղի հեռավոր թաղամասերում։ Հավանաբար գազ է պայթել, մտածել են համագյուղացիներն ու վազել։ Ձեն եկավ, այտենց գմփոցել ավ, այդ ժամանակ եկանք, տեսանք, որ արդեն երեխեն անշարժվել, տեղն ու տեղն էր մնացել, մահացել էր վարիճան ընդհանրապես։ Պայթյունը հենց Գագիկենց տան մոտ է եղել։ Տղան մոր ու տատիկի հետ էր ապրում։ Իդեպ տատիկը նկատել է, որ թորը փամփուշտներով է խաղում, բայց Գագիկը հանգստացրել է, խաղալիք է։ Հավատացել են, քանի որ Գագիկը տան միակ տղամարդն էր, 13 տարեկանում տուն էր պահում, խնամում վատառողջ մորն ու տատիկին։ Գնի մեր ենթադրենք ծիրան հավաքելու, բերք հավաքել, մասնակցում, ցախ հավաքելու 4-5000 դրամ օրական գումար էր հաստատում։ Քրեական գործ է հարուցվել, իրավապահները դեռ պետք է պարզեն երեխայի մահվան պատճառ դարձած ռազմամթերքը, ինչպես է հայտնվել սահմանից հեռու այս գյուղում։ Բացի նռնակի պայթուցիչից եղել է թվով 20 հատ 7.62 մմ-անոց փամփուշտներ։ Բոլորս համար հանելուկ է, որտեղից է դա հայտնվել երեխայի ձեռքին։ Երեք մինչև ուշ երեկո իրավապահները զրուցել են նաև Գագիկի դասընկերների հետ, նրանք էլ ոչինչ չգիտեն։ Դպրոցում պատմում են, որ տղան առանձնապես լավ չէր սովորում, բայց շատ հետաքրքրասեր էր, պրպտող, կրակի հետ խաղացող։ Ասենք, եթե տեսնեք լար է կախված, կարող է մտածել, ես ինչ վարական գնամ, ասենք չէր գիտակցի, որ կարող է այդտեղից հոսանք անցնի։ Այս դեպքում զինամթերքն է դարձել մահացու խաղալիք դեր շատ բան չհասկացող երեխայի ձեռքում։ Վանաշենցիները մի կասկած ունեն գյուղից ոչ հեռու, Վեդի գետի մոտակայքում աղբավայրեր են, գուցե ինչ-որ մեկն այնտեղ է նետել նռնակն ու փամփուշտները, հանցավոր անփութությամբ դառնալով տղայի մահվան պատճառ։ Գագիկի մայրն ու տատիկը տանը կծկված նստած են։ Սուսան Բադալյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջնալիք։